հակ են։ Եթե կարողանում են որպես դժբախտատար, եթե իրանք շատ ճիշտ են, 13 տարիա ես այդ նույն նախադասությունը կրկնում եմ։ Թող ասուրիս հրավիրեն, կանչեն բոլոր լրատվական միջոցներին, կանչեն ինձ դուժողիս իրավահաջորդին և ապա ցույց ներկայացնեն, որ իմ տղան այդ դեպքի վայրում էլեկտրահարվել է և դարձել է դժվաղ պատահարի զոհ։ Եթե 12 տարի է, որ չեն կարողանում դա ապացուցեն, ես ունեմ արդարացման դատավճիր, որը 10 թվականին ստացել եմ, ու մինչև 10 թվականից մինչև հիմա արդեն 10 տարի է քննություն է գնում, կասեցնում են, բողոքարկում են, այսինքն մենք չունենք վերադաս դատարաններ, չունենք բարձրագույն դատարանները, այսինքն իրանց սարկած բողոքը շպրտում են իրանց երեսին, ասում են նորմալ քննություն արեք, ու բացահայտում են, թե այն իշխանության ժամանակ, թե սրանց ժամանակ, ասում են տարեք քննություն արեք և բացահայտում տվեք, սա մեղադրանք չի, սա կասեցման ձև չի, որ դուք բերել եք, նույն հիմքով կասեցնում են, այսինքն ինչ է նշանակում, չի պարզվել Տիգրան Օհանջանյանի մահվան պատճառը, չկա կորել է հանցագործության գործիքը, դրա համար չի բացահայտում, դա քննիչի, դա դատաիրավական համակարգի, դա դատախազության, քննիչի քննչական կոմիտեի նախագահի ասած խոսքեր են, դե վերահսկեք ձեր քննիչներին, թող այն մեղադրանքը, որը պաշտոնական առաջակաշվի, դա ապացուցեն։ Իսկ ներողություն որևէ դրական տեղաշարժ, ամեն հիշապտի այստեղ եք, որևէ… Ոչ մի փոփոխություն, այս 2 տարի միայն փոփոխությունն են եղել, որ առաջի իսկ օրը Նիկոլ Փաշինյանը մոտեցավ մեզ, ասեց այո, ես հետևողական կլինեմ, որ բացահայտում ունենա, առաջնահերթ դա է լինելու, դրանից հետո ընդունեց, ասեց կհանձնարարեմ գործը կվերանայեն, և դրանից հետո ոչ մի բան, նույնիսկ մենք այս 2 տարվա մեջ ուզում ենք հանդիպենք, որ ասենք ոչինչ չի արվում ձեր հանձնարարականով, նույնիսկ քննչական մարմինները ոչինչ չեն անում։